իրականությունը ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Նախորդ ֆիլմը թողարկելուց հետո մեկ օր հետո ստացա, այսինքն շուտ էի ստացել, տղաները զանգեցին, թե ինչի այդ ֆիլմում չեմ խոսացել, թե հետո տեսա, որ սպամ են ուղարկել, որը ջնջել է, նորից ուղարկեցին և նաև այդ մասին այսօր կխոսենք մի քիչ և կխոսենք նաև այն իրականության մասին, որը սպասում է հայ ազգին բոլոր 10 միլիոնին և ինչ պետք է անել։ Լևոն և Վանո, այստեղ մեկ կասկածի, որ տականքների անունը գրում են փոքրատառով, դա նրա համար է, որ տականքին մարդկանց անունն են գրում մեծատառով։ Ով է Լևոնը? Լևոնը Հակոբի որդին չէ, նա առևտրական թուրքի լամուկ է, որի հետ մայրը քնելով բերել է այս բջին։ Ինք այդ մասին լավ գիտենալով և որ հորը թարս էշին նստացրած դուրս են արել Սիրիայից, որից հետո Սովետական Միություն տեղափոխվելուց հետո և որ Հակոբն էլ էր ԿԳԲ-ի գործակալ, նրան պատրաստում էին նույնպես որպես ԿԳԲ-ի գործակալ։ Եվ եթե հիշում է Ղարաբաղ կոմիտեում սրա հայտնվելը կամ ինչպես նրան որոշեցին առաջին դեմք դանք, բոլորը պատահական չէր։ Վանո Սիրադեյան, Վանո Սիրադեյանը Իրանի հյուսիսային մասի ադրբեջանցի, անուն ազգանունը փոխելով և ընտանիքը տեղափոխվելով Հայաստան, Լորվա մարզ, իբր գրողի իրենից ներկայացնում։ Եվ այս երկուսին Ղարաբաղ կոմիտեին և որտարան Մոսկվա պակեցին Բերթում, Բուտերկայում, այս երկուսին տարան ԿԳԲ-ի արխիվները, ստորագրել տվեցին և միևնույն ժամանակ արտոնություններ, որ սրանք ԿԳԲ-ի գործակալ են և Հայաստանը պետք է ոչնչացնեն։ Հայաստանը ունենալով իր տարածության և ժողովրդի քանակի համեմատ, ինչպես նաև Ուկրաինան այսօր, որը ոչնչացնում է Պուտինը, ամենաշատ գործարանները աշխարհի մակարդակով իմաստ։ Դրա համար սրանք ստեղծեցին մութ ու ցուրտ տարիները, այս երկու լկտիները, որի ընթացքում ոչնչացեցին բոլոր գործարանները, իսկ ցուրտը դա համաշխարհային աղետների առաջին համարն է, որից հետո Սովն է, որը նույնպես Լևոնը կատարեց, մութը մտնում է սրանց մեջ, և երրորդ տեղում է միայն պատերազմները, երկաշարժերը, ցունամիներ և այլն չորրորդ տեղում են։ Լևոնը Ադրբեջանին չենթարկեց կապիտուլյացիայի, կարող էր Մոսկվայի հետ հեռախոսակապ չունենալ և կապիտուլյացիայի ակտը ստորագրել տար, և այդպիսով հարցը կփակվեր։ Հայաստանի մազութը վաճառում էին Վրաստանին և Թուրքիային, միևնույն ժամանակ Վրաստանին և Թուրքիային էժան էլեկտրաէներգիա, իսկ Հայաստանում մութ էր։ Սպանություններ քաղաքական և ռազմական գործիչների, բոլորս էլ լավ գիտենք, Մոնտե, Վիտյա և այլն, ինչպես նաև Ղանդիլյան և այլ քաղաքական և հզոր գործիչներ, ՍՄ բանկերի արժույթի փոշիացում։ Եթե մարդիկ ունեին 10,000 սովետական ռուբլի բանկում, որը հավասար էր 1,24 մեքենայի, ապա նա դարձավ 1 դուբ լուցկու արժեքի, այսինքն բոլորը մսխեցին սրանք։ Հայաստանի Հանրապետության ԿԳԲ-ի արխիվները ուղարկում է Մոսկվա Լևոն Տեր-Պետրոսյանը, միակ հանրապետությունն է, որը այդպիսի քայլ է կատարում։ Գերմանիան առաջին համաշխարհային պատերազմի հայերին վերաբերվող արխիվները տալիս է Հայաստանին, իսկ Բագրատյանը, որը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ վարչապետն էր, թույլատրում է Թուրքիա ուղարկել Լատուն և Պղինձ, որի անունի տակ
Այդ արխիվները, ինչպես են թուրքերը կատարել ցեղասպանություն, ուղարկում է Թուրքիա։ Կողոնը արդերկրում դնելով դրսի տերոր են կատարում, այսինքն Հայաստանից ստացած բոլոր այդ գումարները, ինչպես նաև վարկերը, դրսում սկսեցին տերոր կազմակերպել և միևնույն ժամանակ տեղադրել այնտեղ այդ գումարները, հայ իրական հարուստներին ոչնչացնելով և իրենք իրենց մարդկանց տնելով, և այսօր, եթե մենք վերցնում ենք Ամերիկայի միացյալ նահանգները, հայերի 50-60%-ից ավելին աշխատում է Լևոնի Դավիթի և Վանոյի գազալցակայաններ, բենզալցակայաններ, ավտոլվացատներ, ռեստորաններ, բարեր և այլն այդտեղ, որոնք նույնիսկ Ամերիկայի քաղաքացիություն չունեն և միևնույն ժամանակ նաև ենթարկում են սրանց։ Եվ որպեսի իրենք գնան հանգստի, Ռոբինը ու Սերժին Հայաստանի Հանրապետության ղեկավարներ են բերում։ Եվ վերջում նշանակելով Նիկոլին, որը կբերի Հայաստանի Հանրապետության կործանումը։ Սրանք բոլորը պատահական չեն։ Օրինակի համար պատահական մարդիկ էին, կցուցադրեմ, կասեմ, Աշոտ Մանուչարյան և այլն, որոնց Լևոնենք շատ արագ ձևով մաքրեցին և միայն թողեցին այն տականքներին, ազգադավներին և ազգության ոչ հայերին, որոնք կարող են կարողացան և նվաստացնել Հայաստանի ժողովրդին և աղքատեսնել հայերին և միևնույն ժամանակ պետական տերոր և պետական մաֆիա մտցնելով Հայաստանի Հանրապետություն։ Ռոբերտ Ումուդով, ազգությամբ ազերի։ Եթե դիմագծերը, աչկերը, քիթը և ականջ այլ մասեր դիտարկում ես, ապա նա հայկական ոչինչ չունի։ Միևնույն ժամանակ Բաքվի ԿԳԲ-ի լրտես։ Սերժ Նարիմանով, հրեական, կիսահրեական ծակումով այս տականքը, նույնպես Բաքվի ԿԳԲ-ի լրտես է Հայաստանը։ Ինչ կատարեցին սրանք։ Սրանք հայերի խելացիներին ընդհանրապես, թե Լևոնի ժամանակ դեռ մնացել էին, լրիվ հերացրեցին, բերեցին տականքներին, Հայաստանի Հանրապետության արդյունաբերության վերջնական կործանում, հանքերի հանածոների էժան վաճարք և հարստացում, արագ ձևով կատարում էին այդ ամեն, Արցախի հարցի վերջնական կործանում, բանակի բարոյազրկում և զենքի չգնում, Հայաստանի Հանրապետության տարածքները և օբյեկտները վաճառում և նվիրատվություն էին կատարում այն տականգ լկտիներին, որոնք լուննազան ծառայում էին այս լրտեսներին։ Ոստիկանության բազմացում, Հայաստանը առաջին տեղն է գրավում աշխարում իր մարդկանց քանակի համեմատ ունեցած ոստիկանության քանակով, այսինքն ամեն մի 100 մարդում որքան ոստիկան է հասնում, Հայաստանը աշխարում գրավում է առաջին տեղը, արտագաղթի կտրուկ ավելացում, միլիարդների կուտակում, թալան և անորոշություն, Պուտինի ռանգների փայլուն կատարում, ահա թե ինչ են կատարել սրանք, չմանրանանք, բոլորը դեռ լավ գիտեք, արագ անցնենք այս ամենը և մեր իրական հարցին, որը տղաները ուղարկվել է։ Նիկոլ և Աննա, սրանք նույնպես պատահական անձնավորություններ չեն։ Եվ որ այս պոռնիկը Կրձոյի հետ իրենց տանը փնթի ձևով սեքսեր կատարում, այդ ժամանակ ներս մտնելով այս ոչխարը,
լռել է և մտել խոհանոց սպասել։ Դրա համար Վազգեն Սարգսյանը և նրան շանտ ուրեր տվել, որ դու ապրելու իրավունք չունես, և միևնույն ժամանակ մեզել այս տականքի վրա։ Հա թե ովքեր են Հայաստանի իրական ղեկավարները, շանտաժիստ, միևնույն ժամանակ նաև ծագումով, ազերի ծագումով ջհուդ։ Եթե դուք դիտում եք այս ոչխարի ձեռքերի շարժումներին, ապա այս շարժումները նշանակում է, որ այս շարժումը, սա նշանակում է, որ բոլորին ցակուցրիվ է արել, իր դեմ խաղ չկա։ Իսկ այս մեկը, սա նշանակում է, որ ամբողջը վերահսկում է և ամբողջը, ինչպես խոստացել եմ, տալու է։ Սրանք պատահական չեն, հեռահար ազդանշաններ են իրենց տերերին։ Ցանկացած պահի կարող է նաև ածան լսել այնտեղ լինել նաև իրական հայ և լուս աշխարհ բերել, օրինակ Պուտինի ծրազրույցը կամ Լևոնի կամ Ալիևի կամ Էրդողանի։ Դրա համար այս շարժումները, որը սա կատարում է և մյուսները նույնպես, դրանք պատահական շարժումներ չեն։ Եվ ահա նրա ընտանիքը, որը Հայաստանի մակարդակով ցածրագույն աստիճանի ընտանիք էլ չէ, փողոցային ընտանիք։ Եվ ինչ կատարեցին նաև սրանք։ Նիկոլևաննա հանուն փողի վարչապետի պաշտոնի ստանձնում, որը Սերժը Փայլուն ձևով կառավարությունը հասնեց սրան, այդ մասին 18 թվականին ֆիլմը ֆիլմի հետևից ասում է, ոչ ոք տեր չեղավ։ Արցախի վաճարկ, որը կատարեց, միևնույն ժամանակ նշվեց, որ Ալևից ստացել է 163 միլիոն դոլար, կարող է ամերիկյան և կանադական բանկերում ստուգել սրանց հաշվի համարները։ Զանգեզորի վաճարկի պրոցեսները կատարում։ Անտարբերություն, ստախոսություն և անարխիա է Հայաստանում այսօր տիրում։ Արևմուտքի վրա բարիս բուն իմաստով թքել, ռուս-թուրքական շահի լավագույն կատարած, Հայաստանի Հանրապետության և վարկերի արագ մսխում է կատարում։ Հայաստանի Հանրապետության այդ օգուտները, որ ֆիրմաները տալիս են, դրա մասին է խոսքը։ Պուտինի հրանգների լավագույն կատարածում, մանիպուլյատոր և լավագույն ստախոս։ Այստեղ, երբ որ Շարլ Միշելի հետ Նիկոլը խոսում էր և այդ նախորդ ֆիլմում ասել է, սահմանների դելիմիտացիա և դեմարկացիա ըստ Պուտինի 1977 թվականի գլխավոր շտաբի տվյալների։ Այսինքն այդ անկլավները, որ առաջացել են Հայաստանում, որը չկային մինչ այդ, այդ բոլորը նույնպես տալու են, ինչպես նաև իբր դա ադրբեջանական է եղել, այնքան է նեղացնելու, որ ստիպված մեղրին ասնի միջազգային հսկողության տակ, միջազգային դա թուրք ռուս ադրբեջանական հսկողության տակ, վերջում թուրք ադրբեջանական։ Այն ինչը կատարում է Նիկոլը, և այս հարցը, որը Նիկոլը համաձայնվել է Պուտինի հետ, սա այս հարցն է, որը տղաները ուղարկել էին գերագույն շտաբում, ինչպես նաև ամենուրեք, կան ինչպես նաև ծախվասներ, կան ինչպես նաև բարոյական մարդիկ, որոնք տղաներին ուղարկել էին այս նյութը, որ Նիկոլը այդ ամենը կատարում է ըստ դրա, և միևնույն ժամանակ քարտեզները ավելի է փոխած, սեղմված է մի քանի կիլոմետրով, դեռ Հայաստանից Նիկոլը պետք է մասեր տա։ Ահա այս մասին է եղել հիմնական խոսքը, դրա համար Շարլ Միշելի հետ հանդիպման ժամանակ Նիկոլը այնպիսի պատասխաններ է տալիս Շարլ Միշելին, որ Շարլ Միշելը հարցնում է արևից, իսկ նա պատասխանում է, թե մեր ավանակը սատկում է։
այսպիսի հարցու պատասխան, և Շարլ Միշելը այստեղ նաև իր մի փոքրիկ հատված, որը նույնպես դուրս եկավ, նշեմ, ասում է Նիկոլ Փաշինյանին, թվում է, թե 1400-ական թվականներն են, և աշխարը, և մենք տեղյակ չենք, ինչ է տեղի ունենում. Այնպես է ստում և այնպես կեղծում, որ կարծես խոսի մանուկ անտեղյակ անձնավորության հետ. Դա նաև վիրավորական է Շարլ Միշելի համար, բայց նա հասկանալով, որ ով է, մի քիչ ավելի նրբաձև է ներկայացրել այս ամենը. Այստեղ նաև բացի սահմանները այս ձևով, որ պետք է հանձնի Նիկոլը այս 10-րդ հարցը, նաև տղաները ուղարկել են մեկ հարց, որը նույնպես պետք է հայերը տեղյակ լինեն այս ամենի մասին. Դրա համար նախ խոսենք այս մասին, հետագայում դրա մասին, Բևեր. Բևերի այս մարդկանց, եթե մենք դիտարկում ենք, ապա ոչ մեկն էլ հարուստ չէ, ոչ մեկն էլ նրանց կողմից ինչ-որ գումարներ մեծ քանակի չի ստացել. Ինչ-որ տեղ, եթե ես ասել եմ, բայց ոչ թե ասել եմ հաստատ, ասել եմ, եթե նույնիսկ այս մարդիկ սորոսական են, ճիշտ է սորոսական են, և ժամանակին այս երկուսը Լևոնի հետ մոտ են եղել, այս մեկը Սերժի աշխատակիցն է եղել, դա չի նշանակում, որ ես ասել եմ, որ նրանք դրանց են ծառայում, այլ ասել եմ, եթե նույնիսկ սրանք ծառայում են նրանց, և նրանք այլ ճար չունեն, սրանց միջոցով են փորձում փրկել Հայաստանը, ապա միակ ճանապարհը դա է Հայաստանը փրկելու. Այլ ճանապարհ, այլ միջոց մենք չունենք. Եվ ավելի մանրամասը այժմ կասեմ, որպեսզի բոլորիդ հասկանալի լինի. Բևերի առաջարկը Ազգերի լիգայի ընդունած և Վիլսոնին հանձնարարված և քարտեզագծած հայ ազգի բնակության իրական անձնագիր է։ Բոլորս էլ, ովքեր ունեն սեփական տուն կամ պետական տուն, այդ տունը ունի նաև անձնագիր։ Տարբեր երկրներում և Հայաստանում տարբեր ձևով է ներկայացում այդ անձնագիրը, փաստաթուղթ, որը դա քոմն է։ Եվ հենց Վիլսոնյան այդ քարտեզով այդ ամբողջ հողամասը դա Հայաստանի Հանրապետության հողամասն է, եթե ձևով դիտենք։ Եվ այժմ կան Բևերը, որը առաջարկում է այս ամենը, և կան խառնաշփոթ ստեղծող այդ չորս սրիկաների, մանկլավիկները և իրենք, որոնք Պուտինի հրահանգով փորձում են վերացնել Հայաստանը։ Հենց այս թեմայով ասեմ մի երևույթ, որը ինքներդ շատ լավ կհասկանաք։ Մոտ օրերս, երբ որ Հայաստանի հետ կապ ունեցա, ասացին, որ իմ դասընկերը մահացել է։ 63 տարեկան ազնավորությունը, որը սրտի առատուն էր, վիրահատվել էր և լավ էր զգում, բայց գնալով բժշկին, բժշկն ասում է, որ ինքը հարցնում է բժշկին, բժշկ կարող եմ COVID-19-ի այդ սիճուկը ներարկել ինձ, ասում է, անպայման կարող ես, և այս ոչխարը, ինչ եմ այդպես ասում, դիտելով իմ ֆիլմերը, Հայաստանում իմ ծանոթ մոտիկ մարդկանցից իմանալով, որ արգելել եմ, որպեսզի
ընդհանրապես թեկուս Հայաստանի, նույնիսկ ադրբեջանցին չսրսկվի այդ սիճուկը, գնում անմիջապես սրսկում է և 6 ամիս չանցած մահացավ։ Սա նույն դեպքն է։ Նիկոլը և նրա հայրիկները, այս երկու ոչ հայ և այս երկու տականքները Հայաստանը տանում են կործանման, այսինքն ձեզ տանում են մավան։ Այս երիտասարդները ասում են կա այսպիսի անձնագիր, որ սա քոնն է, ոնց կարող են ասել, որ դա իրենցն է և քեզ քո տան մեջ սպանեն կնոջդ, աղջկատ, բռնաբարեն տղուտ գլխատեն, երբ որ դու ունես անձնագիր, որը սա քո անձնագիրն է։ Եթե մենք վերցնում ենք Հայաստանը առանց Արցախի այժմ, ապա եթե Հայաստանը չի լինում, հին թուրքերին մինչև Էրդողանը, նրանք պարզ գիտեն, եթե Հայաստանը չլիներ, ապա իրենք պետք չեն արդեն այս տարածաշրջանում։ Ճիշտ է, Ալիև այս ոչխարը չի հասկանում, մտածելով, որ իրեն ադրբեջանցի կգովեն, որ այսքանն էլ ինքը կարող է վերցնել։ Բայց Անգլիայի համար, եթե Հայաստանը չկա, սրանք արդեն պետք չեն այստեղ։ Կարող է թալիշական կամ լեզգիական կամ մի մասն էլ վրացական, Հայաստանի մի մասն էլ վրացական, և ամբողջը բաժանվի մասերի, այս մասը բաժանվի Իրանի միջև, Սիրիայի, Հունաստանի և այլը, իրենք այլևս պետք են այս տարածաշրջանում։ Այսինքն խելացի թուրքերը գիտեն այդ մասին, որ եթե մենք չկանք, իրենք պետք չեն։ Եվ իրենք գիտեն նաև այս քարտեզի մասին և ազգերի լիգայի ընդունած օրենքի մասին, ըստ որի այս ամբողջը պատկանում է Հայաստանի, սա Հայաստանի հայ ազգի անձնագիրն է, այն փաստաթուղթն է, բարատն է, որով այստեղ կարող է ապրել հայ ազգ։ Եվ այսօր բոլորը լուրջ եք, այս Բևեռի ապրիլին կատարված այդ հանրահավաքի ժամանակ պետք է հրապարակը փողոցները պայթեին, բայց դուք դա չարեցիք, թեկուս Լևոնական, թեկուս Սերժ Ռոբական, թեկուս Նիկոլական, բոլորը դել լավ պետք է հասկանակ, որ ավելի լավ է թքեք այս պահից սկսած նրանց վրա և անցնեք Բևեռի կողմը, որից հետո ամբողջ հայ ազգը կորոշի այս տղաների կատարելուց հետո, որ ընդհանրապես 6 միլիոն դոլարով, ինչպես Պապյանն է ասում, հնարավոր է դատարան ներկայացնել այս հարցը, որ սա մեր փաստաթուղթ։ Եվ այստեղ արդեն երկրորդ հարցի մասին, 4 տրիլիոն ԱՄՆ դոլարից ավելին կերել են իրենց տերերին տալով 4 ղեկավարները այս 30 տարիների ընթացքում։ Լևոն Տեր-Պետրոսյանը գողացել է 52 միլիարդ ԱՄՆ դոլար, Քոչարյանը 27 միլիարդ ԱՄՆ դոլար, Քոչարյանը 27 միլիարդ ԱՄՆ դոլար, Խերչ Նարիմանովը 14 միլիարդ ԱՄՆ դոլար, Փնթի Նիկոլն ու Աննան 7.2 միլիարդ ԱՄՆ դոլար, Լֆիկ, Մֆիկ, Հայաստանի վերցրած վարկերը և առանձին Պուտինից Ալևից ստացած գումարները, սա ամբողջը Նիկոլին։ Իսկ սրանց իրական, որ ասում են քոչը ունի 5 միլիարդ, իրական քոչորի
կողացած է այսքանը։ Ամեն հայից կողացվել է 68,000 ԱՄՆ դոլար, սկսած նորածնից մինչև խորտերունի։ Եթե ձեր հարևանը գա ձեզ ասի 1000 դրամ պարտքով տուր, 2 օր հետո կգնաք բուկը խեղտելով կվերցնեք այդ գումարը, բայց այս 4 տականքները, հատկապես 3-ը, ձեզնից կողացել են 68,000 ԱՄՆ դոլար։ Եթե ընտանիքը 4 հոգուց է, 300,000 ԱՄՆ դոլար։ Դրանով դուք այդ 30 տարիների ընթացքում թագավորի նման կապրեիք Հայաստանի գների համապատասխան։ Ոտքի կանգնիր, հայ, և տվեք 100 միլիոն ԱՄՆ դոլար և Հայաստանը փրկված կլինի։ Եվ Բևեռին, և մեր ուղարկած տղաները, որոնք Բևեռի հետ կհամագործակցեն, կամ առանձին, որովհետև դա ավելի բարդ գործ է, կվերացվեն բոլոր այդ տականքները, կնշանակվեն բևեռականներ, թե ում կցանկանաք, որից հետո ամեն ինչ կլինի։ Ինչ է այս մասին խոսեցի։ ԱՄՆ-ի մի քանի միլիոնատերերի մոտեցել և հարցրել են լավ տղաները, թե ինչի չեք օգնում Բևեռին, գիտեք ինչ են պատասխանել, վախենում ենք Լևոնի դավթից, նույնը թե Ռուսաստանում և թե ամեն տեղ։ Այս փաստը, որ վախենում է Լևոնի դավթից, դա 100%, եթե սա կա, ուրեմն նույնպես ամեն տեղ կա, որպեսզի այս Բևեռին ոչնչով չօգնվի, և այս Բևեռը գնա կործանման, որը նույնպես Հայաստանի կործանումն է նշանակում։ Ինձ թվում է այս 2 հարցերով և այս մանրակրկիտ կարճ սեղմ բացատրությունով հասկացաք, որ ինչ է մեզ սպասում, ինչ են 30 տարիներում պատրաստել Լևոն և մնացած բոլոր տականգ լրտեսները, և այսօր միակ փրկությունը, սա նման է, գիտեք ինչի, երբ որ կանգնած եք մի տեղ, և գալիս են ձեզ ասում են, ձեր անձնագիր եմ, եթե դուք անձնագիր չունեք, ապա այդ տեղում կանգնելու իրավունք էլ չունեք, ձեզ կամ պետք է բեռնեն, բայց աշխարհի օրենքներով կամ պետք է վերացնեն, կամ դառնում եք կնչու։ Այսինքն, դուք ունեք փաստաթուղթ, անձնագիր, որից հրաժարվում եք և գնում եք Լևոն Սերժական այդ տականգությանը, որպեսզի նրանք չնեղանան և դուք կործանվեք։ Ցուցադրեցի ամեն մեկը նրանցից որքան գումար ունի և կարող են փախչել և արտասահմանում ապրել, մինչև հայերս գտնենք և կլխատենք ընտանյոք հանդերձ, բայց ինչ եք մտածում հայաստանցիներդ, որով օրվա հացի կարոտ եք, կամ թեկուս ունեք գեղեցիկ տուն, որոշ հարստություն Հայաստանում, և դա ոչնչանալու է, թեկուս հենց Սերժի մարդիկ, որոնք պալատներ են կարոցել, և այսօր Սերժը փախչելու է, ձեր պալատները վերցնելու է։ Քանի որ ձեզ տրվել է մի քանի միլիոն դոլար, իսկ Սերժը տարել է 14 միլիարդ դոլար։ Այսինքն բոլորիդ գնել են, և այսօր այն պահը չէ, թե գնված եք, թե վաճառված եք, այն պահն է, որ թեկուս աշխատանքը կորցնեք, թեկուս ճշնամանան ձեզ հետ, դա ընդամենը 1-2 օրվա հարց։ Բոլորը, ովքեր մտածում են գնչու չդառնալ, և ունենալ անձնագիր, և ավելի մեծ Հայաստան, և հեռու մնալ այդ Սերժ, Ռոբ և մնացած Նիկոլ տականքներից, ապա անմիջապես այս տղաներին պետք է միանալ, և միևնույն ժամանակ հարուստ է աղքատ, բոլորին առաջարկում եմ օգնել,
որպեսզի այս մարդիկ նույնպես կարողանան նորմալ կազմակերպել այդ ամենը. Նրանք ոչ մեզ են պարտ, ոչ ձեզ են պարտ, ոչ ինձ են պարտ. Նրանք կատարում են հայրենիքի նկատմամբ իրենց պարտք, և ցանկացածը պարտավոր է կատարել նաև ձեր պարտ։ Չմոռանամ ասել, երբ որ Նիկոլը գոռում էր հանուն Արցախի, և դա պատահական չէր այն լեննականցի զինվորական ժորնալիստը, որ երկորել համբերեք Արցրուն, կարծեմ, այդ Արցրունը, որ երկորել համբերեք Բիզիմդիր ենք անելու ադրբեջանական զորք, դա նրա համար էր, որպեսի արտասամանցի հայերը վերջին իրենց գումարը տրամադրեն, և այդ ժամանակ 300 միլիոն դոլար տրամադրեցիք, որը Նիկոլի Աննան արտասամաններում քարշ գալով այդ ամենը օգտագործում է, և նույնիսկ այդ գումարների մեջ գիտեմ 100,000 դնողներ կան, թասիբ չունենք, պատիվ չունենք, որ Աննա Հակոբյան կոչված այդ ջհուդին տեղում կնդակահարեք կամ Նիկոլին, և այսօր այս մարդիկ փաստաթղթերով, փաստերով ներկայացնում են, որ ունենք մենք անձնագիր, որ այսինչ տեղում է, պետք է այդ անձնագիրը վերցնենք և գնանք, 6 միլիոն դոլարի հարց է ընդամենը, դատարան դիմենք, և ադրբեջանցին էլ իր ձայնը կկտրի, ռուսն էլ, թուրքն էլ, այսօր նորից քնածեք, թե արտասահմանում, թե Հայաստանում, Հայաստան, ոչ մի լումա, ոչ մի միլիարդ ձեզ օգուտ չի տա, եթե կորցնում եք ձեր դեմքը, դուք չեք կարող փոխել ձեր ազգությունը, և չեք կարող փոխել հայկական ադատները, տրադիցիաները, ոչինչ չեք կարող փոխել, բայց դուք հարմարվում եք, որպեսի, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, հայ աստվածները, երբ որ անգրագիտություն մեզ մտցրեցին, ամբողջ ազգի մեջ միայն իրենք էին գրել կարդալ կարողանում, այսօր լևոնենք նինը մտցրել են ձեր մեջ աղքատություն, միայն իրենք են հարուս։ Դուրս եկեք այդ իրավիճակից, բոլորդ միասին, բոլորս միասին, և միացեք նրան, որ այսօր, եթե այս մարդը չներկայացներ նա, որի մասին ես այդ քարտեզի մասին, Հայաստանի իրական, և միևնույն ժամանակ այդ փաստաթղթերի մասին 11-14 տարեկանում, որ իմացել եմ, բայց չհասկանալով, որ Հելսինկյան այդ օրենքները նրան չեն վերաբերվում, լռել եմ, Արա Պապյանը այսօր հայտնագործություն կատարեց, և մենք պարտավոր ենք մեր անձնագիրը վերցնել, առանց այդ անձնագրի մենք ոչ ոք ենք, եթե ցանկանում եք ազգովի դառնանք կնչու ոչ ոք, հարց չկա, հակառակ դեպքում, եթե 1 միլիոն մարդ կամ 200,000 մարդ փողոց դուրս գա, ոչ ոքի վրա էլ չեն կրակի, և ոչինչ էլ չի լինի, հաջորդ հավաքին, և ընդհանրապես մեկ կորցնի հույսը, հուսահատ է լինում միայն խելքից պակասը և հիվանդը, հուսահատ մեկ էր է, միշտ էլ պետք է հույսը մահանա վերջում, եթե նինիսկ Անգլիան, որոնք հայերի շենսի, դեմ լինի սրան, այսպես թե այնպես դա փաստաթուղթ է, և այդ փաստաթուղթը նրանք չեն կարող շղթել, որ կա այսպիսի կետ սրանով ձեզ դա չի հասնում, այդ փաստաթուղթը ժամկետ չունի, ինչպես նաև գերմանացիք եվրոպական տարբեր երկրներում, որտեղ ունեցել են հողակտորներ տներ, վերադառնում են իրենց, որ սա իրենցն է,
Արտասահմանում մեկ տեղ կառուցել էին մի մեծ շուկա, որտեղ մի կին մոտենում է և ասում, որ այս տարածությունը իմն է, և այդ շուկայի 70% օգուտը ինքն է ստանում, այդ մարդիկ չիմանալով, որ ումից գնել են, դա նրա դերը չէ, և սա միակ հնարավորությունն է, և սա աշխարում ամենաբարդ, ամենադժվար պահն է. Եթե միավորվում ենք, թեկուս ռոբ սերժականները Բևերի հայազգի կողմը, ապա ոչինչ չեն կարող անել, եթե բոլորս միասին ենք այսքանը։